Եթե փնտրում եք դեմք լվանալու հարմար գել, որը չի չորացնում, չի փշոտացնում դեմքը և չի էլ յուղոտացնում, սա ամենաիդեալական տարբերակն է Բոտանիկա շարքից դեմք լվանալու գելը նռան մզվածքով և եգիպտացորենի ծաղիկով։ Ուրեմն տեսեք, եգիպտացորենի ծաղիկը ինքը հարուստ է հակաբորբոքիչ էֆեկտով և անտիօքսիդանտ ազդեցությամբ։ Նուռը հարուստ է վիտամիններով և միներալներով, նպաստում է մաշկի երիտասարդացմանը և մաշկի գույնի բարելավմանը։ Բավականին խիտ միջոց է, պարունակում է 150 մլ, արտիկուլն է 0773 և 18 ամիս ժամկետ ունի, այսինքն ինքը բավականին բնական է, դրա համար ժամկետը բավականին կարճ է, դրան նույնպես ուշադրություն դարձրեք։ Ինքը շատ պինդ է, շատ խիտ է և ես պահում եմ իրեն վերջանալուն մոտ այսպես, որպեսզի մի ժամ չսպասեմ ծորալուն, հա։ Բավականին հարմար գլխիկ ունի, տեսեք, այսպես ամուր բացվում, փակվում է և կառավարել լինում է այստեղից, ինչքան ենք ուզում լցնել, հա, ձեռքի վրա։ Խոնավ ձեռքերի վրա լցնում ենք, փրփրացնում ենք և տրորում ենք դեմքը 1-ից 2 րոպե և ձեր դեմքը փայլում է նորածնի մաշկի պես, այսպես։ Կարելի է օգտագործել թե ցերեկը, թե գիշերը և կարելի է օգտագործել ամեն օր։ Խորհուրդ եմ տալիս, չափսն էլ բավականին մեծ է, շատ երկար օգտագործելու եք։ Սա իմ մոտ արդեն վերջանում է, ես օգտագործել եմ մոտ 4-ից 5 ամիս, եթե ոչ ավել։